Oh, I'm a gummy bear. Yes, I'm a gummy bear. Oh, I'm a yummy, tummy, funny, lucky gummy bear. I'm a jelly bear, 'cause I'm a gummy bear. Oh, I'm a moving, grooving, jamming, singing gummy bear. Oh, yeah. Gummy, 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 gummy bear. Gummy, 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 gummy bear. Fighting, ba-ba-ba-doo-doo, yum, yum. Գոգոն դասարանի աշակերտները, որոնք 4 տարեկան աշակերտներ են, ցեզի պիտի ներկայացնեն ամբողջ դարվան իրենց սորված գիտելիքները, որոնք ի հայտ պիտի գան իրենց արդասանություններով, երկերով և գեղեցիկ բարերով։ Այս փոքրիկները իրենց ուսուցչուհիներուն ցուցմունքներով հետևելով կարողացան թիմակրավել բոլոր դժվարությունները և սորվեցան նոր գիտելիքներ։ Եվ այսօր արդեն կտեսնեք այս աշխատանքին բդուղը։ Նանուլ, Լիլիթ, սկսի։ Կկախեմ ալլունքներս, կհակնեմ բարձրակրունքներս, որ գնամ այսօր իմ համերի։ Հիմա դու։ Ես կկախեմ ալլունքներս, sé que tú ya no me quieres y eso es lo que más me hiere, que tengo la camisa negra y una pena que me duele, mal parece que solo me quedé y fue pura todita tu mentira, que maldita mala suerte la mía, que aquel día te encontré por beber del veneno, me alevo de tu amor, yo quedé moribundo y lleno de dolor. Respire de ese humo amargo.
Սրդի անհուն քո ունակությամբ այս մեր սիրասուն աննմանները ոչ թե մեզ միայն քեղեցիկ հանդիսություն մներկայացուցին, այլև մեզի այսօր հարստացուցին իրենց դեղեցություններով, որ այնքան հարուստ ու ջող եւ մեզի նաեւ ապահովցուցին այս մեր աննմանները հասակն է դեն հայ դպրոցի մեջ ու աբակային թարնան մեգական աշուղներ եւ նենք եւ մենք եւ դուք բոլորս վայելենք իրենց ելույթները հոս կամ ավելի բարձր թեմերեն շտոր հագալություն ձեզ մե յուրաքանչյուրին աբրիկ ու շատ աբրիկ գրիպ եղամոր հասական արհավիքի ու բռնության ժողովուրդը փշե չղթան